Կանանց շատ հաճախ անհանգստացնում է հեշտոցից արտադրությունը, արտադրությունը կարող է լինել լորձանման, թարախային, կարճնվի երանգավորում կարող է ունենալ և դե հասկանալի որ արտադրությունը շատ դեպքերում ամենայն հավանականությամբ վկայում է որևէ ինֆեկցիայի մասին, առավել եւս եթե կինը ապրում է սեռական կյանքով կամ տարբեր պարտներներ ունի կամ պարտների վարկագիծն է կասկածելի, ցանկացած իրավիճակում ինքը կարա կասկածնա, որ ինքը կարա ունենա ինֆեկցիա։ Բայց հանդիպում են նաև իրավիճակներ, երբ որ կինը օրինակ ամուսնացած չէ, չի ապրում սեռական կյանքով, կամ ամուսնացած եղել է բաժանվել է, եւ ներկայումս չի ապրում սեռական կյանքով։ Եթե ինքը չի ապրում սեռական կյանքով, տրամաբանորեն ինքը պետք է սեռավարակ չունենա, ումից պետք է փոխանցվեր սեռավարակը։ Բայց իր մոտ կա որոշակի արտադրություն, որ իրա նեղություն է տալիս։ Այդ արտադրությունը կարա լինի ամբողջ ամսվա ընթացքում քիչ քանակությամբ։ Այդ արտադրությունը դաշտանի օրերին կարա ավելի շատ լինի ներողություն, դաշտանը վերջանալուց հետո կարող ավելի շատ լինի արտադրությունը, ուստի շատ պարբերական բնույթ է կրում։ Ուրեմն կանայք հարգելիս, տեսեք ոնց ենք վարում նմանատիպ դեպքերում, պետք է անպայման հետազոտվել, որովհետև եթե ձեր մոտ չկա սեռավարակ, ամեն դեպքում դա 100%-ով չի կարող բա։ Այսինքն եթե դուք բացառում եք սեռավարակի առկայությունը ձեր մոտ, ամեն դեպքում բորբոքային պրոցեսի հավանականություն չեք կարող 100%-ով բացառել, որովհետև բժշկության մեջ հանդիպում են նաև MPC իրավիճակներ, երբ որ բորբոքման պատճառը ոչ թե սեռավարակն է, այլ արտաքին միջավայրից ներթափանցած որևէ ինֆեկցիա, բասեինից, սաունայից անցած որևէ ինֆեկցիա, քրոնիկ մրսածություններից հետևանք ունեցած որևէ ինֆեկցիա, ձգձգված թոքաբորբ, լնդերի հիվանդություն, ատամների հետ կապված հիվանդություններ, ստամոքսաղիքային տրակտի հիվանդությունները, դրանցից մնացած հետևանքներ, ու դրանք ոնց որ վիրուսը որոշակի ժամանակ շրջանառություն անելով այրան մեջ, ի վերջո կարող է նաև հայտնվել սեռական օրգաններում և պատճառ դառնալ նմանատիպ խնդիրների։ Այդ դեպքում ճիշտ կլինի մասնագետից լուծել, ամբողջ ձեր պատմությունը պատմեք, ինքը արդեն կողմնորոշի, թե ձեզ կոնկրետ ինչ տեսակի անալիզ է պետք, որպեսզի ձեր հարցը լուծում ստանա, մի ապրեք արտադրությունով, մի ապրեք այդ տհաճ երևույթով, ինչի համար այդ հարցերը լուծումներ ունի, այդ հարցերը կարելի է լուծել, որպեսզի դուք հանգիստ շարունակեք ձեր առօրյայով ապրել։